իրանք չէին կարում հրաշճան։ Ինչ են կանում մեքենա գնելուց առաջ։ Լսում ենք կարծիքներ։ Սրա դեպքում կասեն, այ ախպեր լոդկա է էլի։ Սրա դեպքում էլ այ ախպեր դե շատ հասարակ է էլի։ Սրան էլ կասեն, այ ախպեր սա քաղաք էլանտրա է էլի։ Սրան էլ կասեն, այ ախպեր դե վարյատրա թարգյանցի առաջ է։ Գիտես, կարծիք լսել պետք է, բայց գերի դառնալ չէ։ Հիշիր մի բան, մեքենան առնելու ես դու, վարելու ես դու, ծախսերը հոգալու ես դու, ֆիքսիր։ Կեղտ բռնող միշտ էլ լինելու է։ Փոխարենը հասկացիր, թե ինչ ես ուզում ստանալ մեքենայից, ու կտեսնես, որ այս բոլոր մեքենաներն էլ լավն են։ Մնացածն ընտրության հարց է։ Ընտրության հարց է նաև, թե որ ընկերությունից այն կգնես։ Ընկերություն, որը գրագետ գովազդեց իր պրոդուկտը, չվատաբանեց իր մրցակիցներին ու ունեցավ լավ վաճառքներ, թե ընկերություն, որը սեփական պրոդուկտը գովազդելու փոխարեն վատաբանեց մյուսներին։ Ախր ոնց գովազդեն, երբ ոչ նորմալ պրոդուկտ ունեն, ոչ էլ տաղանդ։ Իրանք չէին կարում հրաշճան, տաղանդ չունեն։ Ուշադիր հետևիր ու կատարիր ընտրությունը։ Բայց եթե ցանկանում ես ներմուծել մեքենա ԱՄՆ-ից ապառիկ տարբերակով այն էլ առանց կանխավճարի, ընտրությունը պարզ է։ Aris Yemshipin։